Завтра, бо післязавтра ми Վաղը, գուցե վաղը չէ, մյուս օրը նորից հանդիպեն Մոսկվայի ու Կիևի պատվիրակությունները։ Հանդիպման նոր ամսաթվերը այսօր անոնսել է ուկրաինական պատվիրակության անդամ Միխայիլ Պոդոլյակը։ Третій етап може бути або завтра, або післязавтра. Բանակցությունների երրորդ փուլը կարող է կայանալ վաղը կամ մյուս օրը։ Սպասում ենք։ Մշտական ուղիղ կապ ենք պահում ռուսական կողմի հետ։ Իսկ որտեղ է Վլադիմիր Զելենսկին, ճիշտ են ուկրաինացի պատգամավոր Իլյա Կիվայի տեղեկությունները, որ նա լքել է Ուկրաինան և այժմ Լեհաստանում է, թաքնվում է ԱՄՆ դեսպանատանը։ Ուկրաինացի պաշտոնյան հրաժարվել է պատասխանել այս հարցին։ Я нормальный мужик. Ուկրաինայի նախագահը 3 երեկոյան էր այս հայտարարությունը արել Կիևում։ Նա վստահեցրել էր, որ ինքը նորմալ տղամարդ է ու պատրաստ է Դաշնության նախագահի հետ բանակցությունների սեղանի շուրջ նստել, բայց մի պայմանով։ Միայն ոչ թե 30 մետր հեռու, ինչպես Մակրոնի Շոլցի հետ։ Ես հարևանդ եմ, պետք չէ ինձ 30 մետր հեռու պահել, ես չեմ կծում։ Նստել խոսելու Զելենսկու առաջարկինի պատասխան Կրեմլից Պուտինի խոսնակն այսօր ասել է, թե Մոսկվան ու Կիևը արդեն բանակցում են։ Վլադիմիր Պուտինը գոհ է ռազմական հատուկ գործողության ընթացքից, ըստ նրա ամեն ինչ ընթանում է ըստ պլանի։ Բոլոր առաջադրանքները հաջողությամբ կատարվում են։ Մոսկվան հաջողված էր համարել նաև ռուս-ուկրաինական բանակցությունների երկրորդ ռաունդը։ Դրանք տեղի էին ունեցել 3 բելովեժյան թավուտներում։ Կողմերը հանդիպման սկզբում միմյանց ձեռք էին սեղմել, բանակցությունների ընթացքում պայմանավորվել առաջին հերթին հումանիտար հարցերի վերաբերյալ։ Այդ մասին խոսել էր ուկրաինացի պատվիրակը։ Обсудили достаточно подробно гуманитарный аспект. Մանրամասն քննարկել ենք մարդասիրական հարցերը, քանի որ այսօր Ուկրաինայի շատ քաղաքներ շրջափակման մեջ են։ Այնտեղ իրավիճակը դրամատիկ է, սննդի, դեղերի և տարհանման խնդիրներ կան։ Հանդիպման ավարտին Մոսկվան ու Կիևը գրավոր համաձայնության են եկել, որ ուղիղ կապ ստեղծեն հումանիտար միջանցքներ բացելու համար։ Ըստ պայմանավորվածության, այդ միջանցքներով խաղաղ բնակիչներին պետք է տարհանեն, դեղ ու սնունդ հասցնեն։ Այդ ընթացքում պետք է ժամանակավորապես հրադադար հաստատվի։ Տարոն Կոխլիկյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։